Բժիշկ Գևորգ Թամամյանի հրապարակած լուսանկարն ու մտահոգությունն Աննա Հակոբյանին արյունաբանության կենտրոն էին բերել։ Արյան դոնորների թիվը պարզվում է նվազել է, հիվանդների քանակն ավելացել։ Հետաքրքրվեցի ինչու պակաս կա եւ պարզվեց, որ բուժման գործընթացները վարթացել են, խստացել են եւ դրա համար ավելի շատ արյան բանկում արյուն կուտակելու կարիք կա, քան սրանից առաջ, այնպես որ ես պատրաստ եմ ժամանակ առ ժամանակ ծանել, համոզված լինելով, որ կօգնեմ որևէ մեկ այլ մարդու բուժման ընթացքին կյանքը փրկելուն։ Աննա Հակոբյանի քայլը կոչեր նաև մյուս քաղաքացիներին, որ պարբերաբար գան ու իրենց արյան նվիրատվությամբ մասնակցեն մեկի կյանքի փրկությանը։ Արյան այս բանկը սպասարկում է ողջ հանրապետությանը։ Արյունաբանության կենտրոնում տարեկան 6-ից 6500 դոնոր արյուն է հանձնում, մինչդեռ պահանջը կրկնակի ավելի է։ Կարողանում է բավարարել միայն օրվա պահանջը, արյան բանկում կուտակում անել չի հաջողվում, ասում են մասնագետները։ Առանց արյան դոնորների, որովհետև չենք կարող, այդ արյունը այլ տեղից մենք չենք կարողանա հայթայթել։ Եվ այդ արյան կարիքը մենք ամեն օր ունենք, ամեն ժամ ունենք։ Ցանկացած հիվանդ կարիք ունի այդ արյան։ Իրականությունը չի համապատասխանում կարծիքը, թե ամենապահանջվածը 4-րդ կարգի արյունն է, երկրորդ դրականն ամենատարածվածն է, հետևաբար եւ այս կարգի արյունով հիվանդներն էլ ամենաշատն են։ Արյուն կարող է հանձնել 18 տարին լրացած ցանկացած առողջ անձ, տարիքային վերին շեմը 65-ն է։ Դոնորության համար պիտանի չէ լուրջ առողջական խնդիրներ ունեցող կամ երկարատև բուժում ստացած քաղաքացիների արյունը, ինչպես նաեւ կանանց դեպքում 52 կիլոգրամից պակաս քաշ ունեցողներին, տղամարդկանց դեպքում 62։ Արյուն հանձնողը նաև վերջին 1 շաբաթվա ընթացքում պետք է դեղորայք ընդունած չլինի, վերջին 6 ամսվա ընթացքում էլ ատամբուժատ չլինի։ Մեր փորձից ելնելով կարող եմ ասել, որ մեր ժողովուրդը պատրաստ է միշտ արյուն հանձնելու, ուղղակի տեղեկացվածության պակաս կա, այսինքն անընդհատ սպասում են, որ ինչ որ հայտարարություն լինի կամ ինչ որ արտակարգ իրավիճակ, ու մեր մոտ մեծ հերթեր են կուտակվում, բայց եթե չկա այդ վիճակը, չկա ինչ որ հայտարարություն, ոչ մեկը չի գալիս արյուն հանձնում ու միշտ դեֆիցիտ է լինում։ Հիվանդներ միշտ կան, արյան կարիք, նույնպես ասում է բժիշկն ու նորից հիշեցնում, հայտարարությունների կամ արտակարգ դեպքերի սպասել պետք չէ։ Մարդը կարող է արյան դոնոր դառնալ 2-3 ամիսը մեկ, եւ հիշեք, ոչ ոք ապահովագրված չէ նրանից, որ վաղն իր հանձնած արյունը հենց իրեն պետք չի գա։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։